Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը, որը վարակված է նոր տիպի կորոնավիրուսով և բուժվում էր տնային պայմաններում, տեղափոխվել է հիվանդանոց, տեղեկացնում է նախագահի գրասենյակը։ Ըստ հաղորդագրության, հիվանդությունը դեռևս բարդ ընթացք ունի նախագահ Սարգսյանի մոտ, առկա են այդ վիճակին բնորոշ ախտանշաններ, այդ թվում բարձր ջերմություն, երկկողմանի թոքաբորբ։ Հիշեցնենք, որ հունվարի 3-ին Արմեն Սարգսյանը Լոնդոնում ենթարկվել էր ոտքի վիրահատության վիրահատությունից հետո Արմեն Սարգսյանի մոտ ի հայտ էին եկել նաև նոր տեսակի կորոնավիրուսի ախտանշան և նրա հանձնած թեստը դրական արդյունք էր տվել, և Արմեն Սարգսյանը իր գործունեությունը ժամանակավորապես շարունակում էր հեռավար։ Օրեր առաջ էր նախագահի գրասենյակը հաղորդեց, որ մեկուսացման մեջ գտնվող Արմեն Սարգսյանի մոտ հիվանդությունը բարդ ընթացք ունի, և նա բժիշկների վերահսկողության տակ շարունակում է բուժման գործընթացը։